Ինչպես գիտեք, Հայաստանի հավաքականը ունի նոր գլխավոր մարզիչ՝ Ալեքսանդր Պետրակով։ Քչերն են տեղյակ նրա գործունեության մանրամասներից։ Այդ բացը մենք այսօր լրացնելու ենք։ Պետրակովի մասին հոլովակները երկու մասից կլինեն բաղկացած։ Առաջինում կներկայացնենք, թե ինչպես նա աշխարհի չեմպիոն դարձավ, ինչ ծանր ճանապարհ հաղթահարեց, ինչ գործիքներով դա արեց, ինչպես խթիներին լուծում տվեց, ինչպես գրեթե ոչնչից այնպիսի արդյունքի հասավ, որ հայրենիքում իսկական հերոսի վերածվեց ու այնպիսի պատմություն հավերժացրեց, որը կրկնելը մոտակա 50 տարում հազիվ թե ստացվի։ Սա խոսում է տեսանյութի առաջին մասից, իսկ երկրորդ մասը կներկայացնենք արդեն շուտով, անմիջական Հայաստանի հավաքականին վերաբերվող։ Տեսանյութի ստեղծմանը նպաստելու, աջակցելու և գաղափարի համար շնորհակալություն ենք հայտնում մեր ընկերոջ Հաշոտին, Ռուսաստանում բնակվող։ Սակայն մինչ հոլովակին անցնելը, ձեզ մի խնդրանք ունենք, սիրելի հետևորդներ։ Ինչպես գիտեք, Ինտերֆուտբոլի Facebook-յան և Instagram-յան էջերը անհայտ վաճառներով ջնջվել են։ Կարելի է ասել, մեր 8 տարվա աշխատանքը ջուրն ընկավ։ Հիմա բացել ենք նոր էջ, խնդրում ենք անցնել հղումով ստորև տեղադրված և բաժանորդագրվել մեր էջին։ Հավատացնում եմ, անչափ մեծ օգնություն է դա մեզ, դրանից շատ բան է կախված։ Նախապես մեծ շնորհակալություն ձեզ, այ հիմա կարող ենք սկսել։ Բարի գալուստ, հայկական ֆուտբոլ, Ալեքսանդր Վասիլևիչ, եկեք թող մարդիկ տեսնեն, ինչպես դուք աշխարհի չեմպիոն դարձաք։ Վինք, նոր վիդեո հավելված, ավելի քան 50,000 լավագույն ֆիլմեր և սերիալներ, բազմաժանր ալիքներ, ներբեռնեք Smart հեռուստացույցի, պլանշետի, սմարթֆոնի վրա և դիտեք միաժամանակ 5 սարքով ամսական սկսած 2,500 դրամից։ Վինք, անհնար է աչք թարթել։ Ալեքսանդր Պետրակով պրոֆեսիոնալ ֆուտբոլիստի կարիերան, որպես այդպիսին չհաջողվեց, հանդես գալով խորհրդային Ուկրաինայի մի շարք ակումբներում, Դինամո Կիևից մինչև Նիկա Պլիկոլոս, նա ստիպված եղավ խաղակոշիկները կախել մեխից։ Պաճառը ակումբի բժիշկների ճակատագրական սխալն էր։ Նրանց անուշադրության և կոմպետենտ չլինելու պաճառով ներարկումից Պետրակովը ծանր ինֆեկցիա վարակվեց, ինչն էլ կարիերայի ավարտին հանգեցրեց։ Ապաքինվելուց հետո Ալեքսանդրը հասկացավ, որ պետք է գործունեության սլաքները փոխի, նրա ընտրությունը մարզչական աշխատանքի վրա կանգնեց։ Տարատեսակ ակումբների երիտասարդական թիմերում աշխատելով և գրանցելով որոշակի հաջողություններ, նա ուկրաինական ֆուտբոլի ղեկավարների ուշադրությունը իր կողմը թեքեց։ Ղեկավարները նկատել էին, որ բոլոր հաջողակ ֆուտբոլիստները 2000-ականների սկզբերին ծնված անցել էին հենց Պետրակովի ձեռքի տակով։ Ալեքսանդր Վասիլևիչին Ուկրաինայի ամբողջ մանկապատանեկան ֆուտբոլը վստահվեց։ Այստեղից էլ արկածային պատմությունը լույս աշխարհ եկավ։ Պետրակովի խաչակրած արշավանքը Ուկրաինայի երիտասարդական հավաքականներում մինչև 20 տարեկանների 2015 թվականի աշխարհի առաջնությունից սկսվեց։ Այս տղաներին շատերը կոչում էին ոսկեսերուն, որովհետև այստեղ կային վառընդգծված առաջատարներ։ Ուկրաինան խմբում 7 միավոր վաստակեց, առաջին տեղը իրենով արեց, Միացյալ Նահանգների հավաքականին ջախջախեց, աչք ծակող ֆուտբոլ ցուցադրեց և 1-8 եզրափակչի ուղեգիր նվաճեց։ Ոմանք զարմացել էին, որ Պետրակովի թիմը հարձակվողական ֆուտբոլ է խաղում, որովհետև դա նրան բնորոշ չէր, բայց այս մասին հետո պլեյոֆում Ուկրաինայի մրցակիցը Սենեգալը դարձավ։ Անչափ ծանր տակտիկական պայքարում 1-1 հաշիվը գրանցվեց, 1-4-ի ուղեգիրը հետխաղյա 11 մետրանոցներից էր կախված, որտեղ Սենեգալը հարվածները ավելի հստակ կատարեց, դարպասապահ հրաշքներ գործեց, Ուկրաինան էլ առաջնությանը հրաժեշտ տվեց, սակայն սա նույնիսկ քամի չէր, սա մեղմ զեփյուր էր մասշտաբային փոթորիկից առաջ։ Բուրգի գագաթին տանող նախերգանքը մինչև 19 տարեկանների 18 թվականի եվրոն դարձավ։ Սա արդեն իրապես Պետրակովյան թիմ էր, որտեղ ամեն ինչ մարզիչից էր կախված, տակտիկան ամբողջովին նրա սրտով էր, իսկ խաղային գործիքավորումները 1000 անգամ չափած, 1 անգամ կտրած։ Պետրակովի ֆուտբոլի դիմանկարը հենց այս առաջնությունից բացվեց, հենց այս առաջնությունից ձևավորվեց։ Ուկրաինան գրեթե բոլոր հանդիպումներում խաղում էր երկրորդ համարով, կիրառելով կոնտրհարցակվողական նոտաներ, խփում էր գոլեր ու միավորներ վաստակում։ Հենց այս առաջնությունը այն զսպանակի մեկնարկը դրեց, որը հետագայում կկոչվի Պետրակովյան շրջափակումներ, Պետրակովյան երանկյունիներ, երբ դասավորությունը տարանջատվում է 3 ֆազաների մեջ ու դառնում ճակատը հագեցնող անառիկ ամրոց։ Ահա ուկրաինացիների դիրքային դասավորությունը նկատեք, տեսեք քանի հոգի է պաշտպանում թիկունքը։ Խաղացողները զբաղեցրել են իրենց դիրքերը մի ընդհանուր օրգանիզմի պես, եզրից միջև կենտրոն, կենտրոնից միջև եզր, ուկրաինացի ֆուտբոլիստներով է պատված։ Սա դասական պաշտպանության կլասիկա էր, որը մրցակցի համար ստեղծում էր խցանումներ ու կազմակերպում նրա հարձակվողական ներուժը։ Հակառակորդը ուղղակի չգիտեր, թե ինչ անկյունից գրոհի, որ գնդակը հասցնի առաջնագից, իսկ հարձակվելուց Պետրակովի Ուկրաինան խայթում էր մրցակցին անողոք ձևով։ Գնդակը թիկունքից միանգամից արագորեն մեկհպումով ուղարկվում էր դեպի մրցակցի կիսադաշտ։ Բացառված էր, որ փոխանցում կատարող ֆուտբոլիստը գնդակը իր մոտ երկար պահեր, հենց տեսնում էր խաղընկերոջը լայն դիապազոնի վրա բացված, գնդակը անմիջապես նրա ուղղությամբ էր հասցեագրում, սա մշակված էր ավտոմատիպես, նույնն էլ Ուկրաինան անում էր արդեն եզրերից։ Ահա այս հակագրոհային
ֆորմային փոխանցումները դաշտի թևերով ու կորգծով իրականացված։ Պետրակովի դավանած ֆուտբոլի հաջողության գլխավոր գրավականներից էր։ Համաձայնվեք, որ այսպիսի ֆուտբոլ շատ քիչ թիմեր են խաղում։ Այս առաջնությունում բացահայտվեցին մի շարք ֆուտբոլիստներ, ովքեր հենց Պետրակովի շնորհիվ ստացան մեծ ֆուտբոլի ուղեգիր։ Ուկրաինային շատ ծանր խումբ բաժին հասավ։ Ֆրանսիա, Անգլիա այս լեվելի օպոնենտներ։ Առաջին խաղում Պետրակովի դեղին նավակը երրագույների դեմ մրցեց։ Իսկ թե Ֆրանսիան ինչ երիտասարդներ ունի, գիտեք շատ լավ։ Այս լարված մրցավեճում Ուկրաինան սենսացիոն հաղթանակ տարավ։ 2-1 հաշիվը գրանցվեց։ Իսկ կուլմինացիան Պետրակովի մշակած տակտիկական հնարքը դարձավ։ Հիշում եք ինչից էի խոսում քիչ առաջ։ Կտրող և սրընթաց փոխանցում մրցակցի տուգանային հրապարակի մատույցներ։ Վերջին հույսի խախտում կարմիր քարտ, մրցակիցը 10 հոգով, վերջում էլ գերկարևոր հաղթանակ կորզած։ Այս հանդիպումից հետո Պետրակովը ֆուտբոլային էլիտային մի լավ զարմացրեց։ Սակայն նրանք էլ ավելի զարմացան, երբ Ուկրաինան հաջորդ խաղում նաև Անգլիային չպարտվեց։ Խաղը 1-1 հաշվով ավարտվեց։ Անգլիան մրցաշարը լքեց, իսկ Ուկրաինան մահվան խմբում 7 միավոր վաստակելով առաջին հորիզոնականը գրավեց և կիսաեզրափակչի ուղեգիր նվաճեց։ Այո, կիսաեզրափակչում Ուկրաինան պարտվեց այն էլ ինչպես պարտվեց, խոշոր 5-0 հաշվով, սակայն մի այնպիսի ազգային հավաքականի զիջեց, որը այստեղ մի քանի գլուխ բարձր էր բոլորից։ Պորտուգալիան Ուկրաինային ջախջախեց և այնուհետ աշխարհի առաջնության չեմպիոն դարձավ։ Այդուհանդերձ այն ինչ այստեղ Պետրակովի Ուկրաինան արեց, պարզապես հարգանքի էր արժանի։ Ալեքսանդր Վասիլևիչը այստեղ այնպիսի ֆունդամենտ կառուցեց, որը մոտ 1 տարի հետո նրան կհանի 3 մետր երկնքի մակերևույթից վերև։ Պետրակովի մարշական կարիերայի էպոպեան 2019 թվականին եղավ։ Լեհաստանում անցկացվող մինչև 20 տարեկանների աշխարհի առաջնությունն էր։ Ալեքսանդր Վասիլևիչը արդեն ամբողջովին կայացած մարզիչ էր։ Ինքնավստահ, սեփական ուժերին հավատացող և մեծ հեղինակություն վայելող, խաղացողների հետ անընդհատ կոնտակտի մեջ էր։ Ինչպես ասում են, նրանց համար իսկական մարտական հրձիկ էր։ Հրամանատար ու ծանր խոսքը պարզապես անբեկանելի էր։ Այս առաջնությունում Պետրակովը չակերների մեջ ասված մարտավարական սպանդ կազմակերպեց։ Այնինչ ուկրաինացի մասնակետը արեց, մրցակիցների համար քայքայիչ բնույթ ունեցավ։ Երկրորդ համարով խաղի բաղադրիչները Պետրակովը այստեղ էլ ավելի զարգացրեց։ Եթե մենք ուզում ենք ունենալ լուրջ նվաճումներ, ապա գնդակը պետք է մրցակցին տանք, պաշտպանվենք ամբողջ թիմով, բացվենք զսպանակի պես ու անցնենք կայծակնային գրոհների։ Եվ իրոք նույնիսկ կարգով ցածր թիմերի դեմ մրցելիս Ուկրաինան գնդակը հակառակորդին էր զիջում, տարածվում ռազմաճակատով ու սպասում իր ժամին իսկական գիշատիչի պես։ Գիտեք ինչ ավտոբուս կա, ավտոբուս էլ կա։ Սա ավտոբուս չէր, սա ավտոբուս տրամվայ տրոլեյբուս միասին էր։ Իմիջայլոց այս դեպքում, երբ ասում ենք ավտոբուս, պետք չէ հասկանալ, որ այդ կողպեքը միայն թիկունքում էր։ Սա դասական կատենաչոչ էր։ Ուկրաինացիների մոտ այսպես էր շփման գծի ամբողջ երկայնքով, մի քանի ֆազաների բաժանված, թիկունք կենտրոն առաջնագից ու բոլոր կողմերից փակված։ Այնինչը դեռ 1 տարի առաջ Պետրակովը Եվրոյի ժամանակ մշակեց, այստեղ դա կատարելության հասցրեց։ Գրեթե բոլոր դրվակները դիտելիս, կնկատեք, որ մրցակցին շրջափակում էին առնվազն 3 հոգով։ Արդեն հայտնի Պետրակովյան երանգյունիներ, 1 տարվա մեջ խորապես ափգրեյդի ենթարկված, 5-րդ սերնդի դարձած, տեղարտեղ սիմետրիկ, ժամանակ առ ժամանակ ասիմետրիկ, և ամենակարևորը չափազանց էֆեկտիվ։ Այս երանգյունիները Պետրակովը Ուկրաինայի ազգային հավաքականը կտանի, սակայն դրանից երկրորդ մասում կխոսենք։ Այստեղ հատկապես այն աչք ծակեց, որ երբ Ուկրաինայի հենակետային գոտին գնդակը խլում էր մրցակցից, այս ու այն կողմ երկար բարակ չէր անում, նրանց հստակ հրահանգված էր, գնդակը արագորեն նետել առաջ, միանգամից առանց վարանելու, առանց երկմտելու, խլում փոխանցում ու հակագրոհի մեկնարկը համարենք դրված։ Առաջնությունում գոլերի մեծամասնությունը հենց այսպես խփվեց, կենտրոնից թե եզրերից էական չէ ընդհանրապես, եթե խլեցին գնդակը ճեղքումը համարեք երաշխավորված։ Ուկրաինայի զինանոցում ևս 1 մարտավարական հնարք կար, սքիլ, որի արմատները սերում էին նորից այնու Եվրոից, ակունքները դարձյալ այնտեղից էին գալիս։ Դեռ Եվրոյի ժամանակ ուկրաինացի պաշտպանները գրոհները սկսում էին իրենց ստուգանային հրապարակից, ցենտր բեքերը երկար փոխանցումներ էին կատարում խորքից, մրցակցի դասավորությունը կտրում և կոմբինացիաների ստեղծմանը նպաստում։ Պետրակովի համար շատ կարևոր է, որ կենտրոնական պաշտպանը առաջին փոխանցում կատարելու հատկանիշներով լինի օժտված։ Ուկրաինան իր խումբը աչքերը փակ հաղթահարեց։ Պետրակովի սանրի թրից նախ Միացյալ Նահանգները ընկավ, խաղը 2-1 հաշվով ավարտվեց, այնուհետ քաթարի հերթ եկավ, այստեղ էլ 1-0 հաշիվը գրանցվեց, իսկ Նիգերիայի դեմ հանդիպումը ավարտվեց խաղաղ ելքով, ոչ ոքի 1-1 և Ուկրաինան 7 միավոր վաստակելով առաջին հորիզոնականը գրավեց ու 1-8 եզրափակչի ուղեգիր նվաճեց։ Այստեղ դեղնակապտավուններին Պանաման պետք է դիմակայեր, չնայած դիմակայել շատ երևելի է ասված, Ուկրաինան պանամացիների ոչնչացրեց ու խոշոր 4-1 հաշվով հաղթանակի հասավ։ 1/4-ում հակառակորդը ավելի ծանր էր և հեղինակավոր, Ուկրաինան Կոլումբիայի դեմ պետք է մրցեր, իսկ ֆավորիտը հենց օպոնենտն էր։ Փոխնիփող գրոհներով անցած խաղը Ուկրաինայի համար հաջող
ուժեղությամբ սակվեց։ Սիկանի խփած հաղթական գոլը Պետրակովի սաներին կիսաեզրափակ չյուղեր իր բարգեվեց, որտեղ նրանց մրցակիցը ֆուտբոլային գիգանտ Իտալիան էր։ Սարսափելի ցաներ պայքար ստացվեց, որտեղ Պետրակովը տակտիկապես իր գոլեգային գերազանցեց։ Բուլեցայի միակ գոլը խփած Ուկրաինացիներին եզրափակչում հանդես գալու իրավունք ընծայեց։ Պետրակովը հրճվում էր երեխայի պես, իտալացիները լաց էին լինում, իսկ Ուկրաինան 7-րդ երկնքում էր։ Անհավանական սյուժե էր, սենսացիա, որը շոկային գույներ ունեցավ։ 2019 թվականի հունիսի 15-ին եզրափակիչ հանդիպումը կայացավ։ Ուկրաինայի մրցակիցը հարավային Կորեայի հավաքականը դարձավ։ Այս շանսին Պետրակովը սպասել էր երկար։ Սեղանին շատ բան կար դրված, պետք էր հաղթել ամեն գնով։ Խաղի հաշիվը Կորեան բացեց 11 մետրանոց անվրեպարված և 1-0։ Ալեքսանդր Վասիլևիչի պատասխանը չուշացավ։ Առաջնության լավագույն ֆուտբոլիստներից Վլադիսլավ Սուպրյագան պատասխան գոլի հեղինակը դարձավ։ Այս պահից դեղնակապտավուն ավտոբուսին կանգնեցնելը արդեն հնարավոր չէր։ Շուտով Սուպրյագան դուբլ ձևակերպեց, հաշվի մեջ իր թիմին առաջ մղեց։ Ուկրաինայի երիտասարդական հավաքականը աշխարհի չեմպիոն դարձավ։ Պետրակովը ինքն էլ այս հաջողությանը չէր հավատում։ Սա տիեզերք էր, հեքիաթ էր, սա երջանկության պորտկում էր, ասել անհավանական կնշանակի չասել ոչինչ։ Եվրոպական ստանդարտներով համեստ հավաքականից Պետրակովը աշխարհի չեմպիոն դարձրեց։ Ալեքսանդր Վասիլևիչը արդեն շատ վաղուց հասկացել էր, որ այն մատերիալը, ինչը նրա ձեռքի տակ կա, հարձակվողական ֆուտբոլ դավանել այս կազմով կլինի կործանարար։ Նա իրավիճակը շատ ռեալ գնահատեց ու ճիշտ որոշում կայացրեց՝ խաղալ երկրորդ համարով գործածել ավտոբուս, սխեման էլ երբեմն 3 կենտրոնական պաշտպաններով, երբեմն էլ 2 ցենտր բեքերով։ Ուկրաինացի մասնագետի համար արդյունքը վեր է ամեն ինչից։ Ինչպես կպատմի հետագայում Արտյոմ Ռաչենկոն Պետրակովի սաներից, «Մեջբերում եմ, Պետրակովը եւ ինձ սիրում էր եւ ատում։ Հիշում եմ Անգլիայի դեմ հանդիպումից առաջ, որտեղ պարտադիր հաղթանակ էր պետք մեզ։ Նախորդին խաղին պատրաստվելիս նա մեզ տեսանյութեր էր ցույց տալիս, միայն ու միայն պաշտպանությանը վերաբերվող։ Ցույց տվեց եւ հետո բոլորիս հարցուղեց. Հարցեր կան, բացականչեց նա։ Ես պատասխանեցի, այո կան, ասացի, որ մեզ հաղթանակի հարկավոր, սակայն հարցակման մասին այստեղ խոսք չկար։ Իմ ասացին Պետրակովի պատասխանը հետեւյալն էր. «Եթե չես ուզում պաշտպանվես, եթե չես ուզում խլումներին մասնակցես, ուրեմն պահեստայինների նստարանին կմնաս»։ Ես ասացի, որ հարցը դրա մեջ չէ, պաշտպանությանը պարտադիր մասնակցելու եմ, այսպես թե այնպես։ Պարզապես ուզում էի հասկանալ, ինչպես են գոլ խփելու, որովհետև այստեղ այդ մասին ընդհանրապես չխոսվեց»։ Ալեքսանդր Վասիլևիչը մի քանի վարկյան լռեց ու հետևյալն ասաց. «Ես լսեցի քեզ. Իսկ հիմա ասեմ, իմանաս, որ դու մեկնարկային կազմից դուրս մնացիր, եւ իրոք ես այդ խաղը սկսեցի պահեստայիների նստարանից»։ Ամբողջ հանդիպման ընթացքում պաշտպանվեցինք, եւ խաղի ամենավերջում, երբ ավելացրած ժամանակի 4-րդ րոպեն էր ընթանում, ընդամենը 1 դրվակ ունեցանք եւ հաղթանակ գործեցինք։ Մեր ուրախությունը չափ ու սահման չկար։ Խաղից հետո Պետրակովը ինձ մոտեցավ ու ասաց. «Տեսնում ես, Արտյոմ, կարելի է ամբողջ խաղի ընթացքում պաշտպանվել, սակայն դրանով իսկ հանդերձ հաղթանակ տանել, այնպես որ ընկերներ հիմա մեր հավաքականը ունի, ահա այսպիսի մարզիչ»։ Երբ Շևչենկոն Ուկրաինայի ազգային ընտրանի ներ գլխավորում, բազմիցս Պետրակովի հետ կոնֆլիկտներ ունեցավ։ Անդրեին դուր չէր գալիս, որ Պետրակովը երիտասարդական հավաքականներում պաշտպանողական ֆուտբոլ էր դավանում, խնդրում էր, որպեսզի փոխի աշխատանքային մեթոդները, սակայն Պետրակովը չէր համաձայնվում։ Ինչու պետք է փոխեմ այն, ինչը արդյունք է բերում։ Ոչինչ էլ չփոխվեց, իսկ Ուկրաինայի ազգային հավաքականը շուտով Պետրակովը գլխավորեց։ Ուկրաինացի ֆուտբոլիստները աշխարհի առաջնության ոսկին նվաճած բացահայտվեցին ու կատարելագործվեցին հենց Պետրակովի շնորհիվ։ Դարպասապահ Անդրեյ Լունինը Մադրիդի Ռեալում հանդես եկող խարիզմատիկ պաշտպան Դենիս Պոպովը, թիմի ավակ Վասիլի Բոնդարը թեկուս, լավագույն ռմբարկուներից Սերգեյ Բուլեցան, հեռանկարային ու տաղանդավոր Վլադիսլավ Սուպրյագան եւ նաեւ մի շարք այլ ֆուտբոլիստներ։ Սա Պետրակովի ձեռքի տակով անցած գվարդիայի նույնիսկ 10%-ը չէր, սակայն այդ մասին նույնպես հոլովակի մյուս մասում կխոսենք։ Իսկ հիմա փողոցում 2019 թվականներ կանգնած Պետրակովը երջանիկ էր, երջանիկ էր ամբողջ երկիրը։ Ուկրաինական ֆուտբոլի պատմության մեջ սա ամենանշանակալի հաջողություններից էր։ Աշխարհի չեմպիոն չես դառնում ամեն օր, Պետրակովի համար ընդհանրապես սա առանձնահատուկ նվաճում էր, որովհետև հայրենիքում նրան քչերն էին հավատում, փորձում էին խանգարել նույնիսկ շատ հաճախ։ Իսկ հիմա նա բուրգի ամենավերևներում էր կանգնած։ Ահա այս կադրերը, երբ խաղացողները ներխուժեցին մամուլի ասուլիսի սենյակ, արժեր ամեն ինչ, սա ծանր աշխատանքի վերջնական պտուղներ։ Հավաքականը հայրենիքում արդեն վակայանից այնպիսի ընդունելություն ստացավ, որը արժանացնում են միայն հերոսներին դիմավորելուց։ Պետրակովին շնորհվեցին բազմաթիվ անհատական մրցանակներ։ Ամբողջ Ուկրաինան նրա մասին էր խոսում։ Մարդ, ով անհնարին արեց, մարդ, ով փոխեց ամեն ինչ։
Հուսանք հոլովակը ձեզ դուր եկավ, եւ դուք Պետրակովին ճանաչեցիք ավելի մոտիկից։ Հիշեցնեմ, որ սա հոլովակի միայն առաջին մասն էր։ Հոլովակի երկրորդ մասում ունենք բազմաթիվ անելիքներ։ Կանենք ամեն ինչ, որ մոտակա 10 օրվա մեջ, այն ներկայացնենք ձեզ։ Կոմենտներում Պետրակովի մասին ձեր կարծիքները գրեք։ Ըստ ձեզ նա կարդարացնի իրեն թե ոչ։ Իսկ մեզ հետ ձեր սպասելիքներով։ Իսկ մենք բոլոր կոմենտները կկարդանք։ Վերջում երկու խոսք Ինտերֆուտբոլի խանութից։ Նորեջ ենք բացել այս սպորտ անունով։ Շոփը պատկանում է մեզ։ Խնդրում ենք էջերը հավանեք եւ բաժանորդագրվեք։ Արեք դա, որպեսզի կարողանաք օգտվել ակցիաներից եւ ձեր կբերել ձեր ուզած մարզահագուստը հնարավորինս մատչելի գներով։ Հղումները գտեք ստորև տեղադրված։ Ուշադրության համար շնորհակալություն ձեզ։ Լավ եղեք, կհանդիպենք արդեն շուտով։